Չինչ ես այդ հոգաս են սաննանի Faber-Lic Online Projects-ից։ Ինչպես գիտեք, մեր ֆիրման շրայլորեն նվիրում է 2700 դրամներ մեր հաջողակ կոնսուլտանտներին, եւ նաեւ մեր ֆիրմայում ավանդույթ է դարձել արդեն պասիվ կոնսուլտանտներին վերադարձի ակցիա ակտիվիզացիայի ատարովա գրվում դեղին գույնի նվերը, այս կատարգում 10 դրամով տուրշ է ստանում նա, եթե կատարի ֆիրմայի պահանջները։ Եկեք դիցուք, իմ կոնսուլտանտը այն սիրելի հաջողակներից է, ով ունի եւ 2700 դրամ եւ դեվերադարձի ակցիա։ Նախ ամենակարևորը, սկզբում աղջիկներ ջան, ստուգում ենք Զամբյուղի մեջ առաքման հասցեն, որպեսզի օգտագործեք 2700 դրամները, անպայման պետք է Զամբյուղը դատարկ լինի, դա հիշեք։ Տեսեք, մենք օգտվում ենք միայն մեր գրասենյակներից, հա, գրասենյակների ցանկը պարբերաբար տպվում է, մեր նախընտրելի գրասենյակներից ենք օգտվում, եւ հիմա ստուգենք Մշոտ։ Ահա, տեսեք 2700 դրամ, այս երանգյունը վրա որ սեղմենք, ինքը պայմանները բացատրում է 10790, բայց եկեք մի փոքրել ավել, մոտ 11000-ի գումար հավաքվի։ Ես ավելի մեծն եմ փորձում, որպեսզի բոլոր ակցիաները միանգամից Երևան, դրա համար եկեք փորձենք մեր օծանելիքների շարքից, հա, պրոդուկցիա, պարֆումերիա, ժենշինը, մարամատի, ուղակի փորձի համար ես կգցեմ Զամբյուղ, պատվերը չեմ հաստատի եւ կջնջեմ։ Նայեք, տեսեք, Ռենատան եկել է 14039 դրամով։ Ահա, դաբավից в корзину, перейти в корзину։ Հիմա տեսեք, ինքը բավականին ժամանակ пассив է եղել եւ գնումներ չի արել։ Տեսեք, առաջի քայլում չի երևում։ Պետք է տակ продолжить оформление заказа, որպեսի երևա։ Այդ ակցիաների դաշտում է երևում իր նվերները։ Ահա, տեսեք, ինքը ունի նորեկի քայլի, տեսեք, ստարտովը պրոգրամը շագադին նվերները, սա իր վերադարձի ակցիան է, նայեք, որ ասում էի տուշնա, 10 դրամով ունի նվեր, եւ դեմքի խնամքը, հա, ազակարի առաջի քայլի նվերները, ահա, այսքան նվերներ ուներ, եվ ինքը ունի նաև, տեսեք, հիմա երբ որ ես տամ, այսօք նշումա, որ ունի 2700 դրամի ակցիա։ Երրորդ քայլում, երբ որ տալիս ենք продолжить оформление заказа, տեսեք, ինքը հիմա ամբողջական պատվերները գցեց կարզինա, եւ նայեք, այ ուշադիր եղեք, որ անպայման գրի սպիսնը սկիտկը, պրոմո սկիտկը, սպիսնը անպայման այս տողը բերի, հա, որ ճիշտ հաստատեք, դե ես հենց հիմա կջնջեմ, ուղակի սա ձեզ բացատրում էի, տեսեք ինչքան նվերներ ունի իմ սիրելի կոլեգան, ահա, ջնջեցի, նորից կստուգենք, որ սխալ բան չլինի, ստուգում ենք մոյ շոտով, այսինքն իր այդում ոչ մի պատվեր գոյություն չունի, մոյ շոտ, ահա, իր 2700-ը եւ պայմանը օգտվելու։ Շնորհակալություն այսքանը։